Horizonul și-a urmat cum aș hata încă bare vdes. Adrbegeana can hăscoguțean ta can țați tarați cnerum, hai că can mușa cu tain jaranguțean, voci înceați man, ca că can uțiune, voci ai lince, can mușa cu tain ce raspanuțiun. Hamos vațe arțahi artachin gurțerin a harar David Babaiana. Na esorul de la grohneri het ce pazruițum, Andra dar țele arțahum tirohi ravijakin, parbera bar în cioh căra coțnerin, naiv mușa cu tain jaranguțean, pahpan man harțum, geanchere hamatagelu, arajeștuțeana. Iscandip mașa jarite, Նախարարի վերջերս հրատարակված գրքերի շնորհանդեսներ Երևանի գիտությունների ազգային ակադեմիայում։ Մինչ գրքերի շնորհանդեսը կսկսվի, Դավիթ Բաբայանին բազմաթիվ հարցեր ունենք տալու։ Արցախում իրավիճակը հանգիստ չէ։ Հենց 3 Մարտունու շրջանի Կարմիր շուկա եւ Թաղավարտ համայնքների հարավանությամբ գտնվող դիրքերից գրակահերթեր են արձակվել բնակավայրի ուղությամբ։ Կարմիր շուկայում մի տան պատուհան է վնասվել, գնդակը հասել է հյուրասենյակ, որտեղ տանտիրոջ անչափահաս 3 երեխաներն ու կինն են եղել։ Նման կրակոցներ, նման պրովոկացիաներ միշտ եղել են եւ դժբախտաբար կլինեն, որովհետեւ սա է հակառակորդի թշնամու ոճը եւ նա երբեք իր չի թաքցրել։ Այո, մեր մարմինը ծանր վիրավոր է, բայց մեր հոգին անկոտրում է։ Դու բոլորը սա իմանում։ Եվ անկախ տարբեր տիպի պրովոկացիաների, անկախ տարբեր տիպի, ասես Ադրբեջանի կողմից կիրառվող ճնշումների, բռնաճնշումների, մենք մեր ճանապարհից շեղվողը չենք։ Ըստ ամենայնի, ադրբեջանական իշխանությունը ևս իր ընտրած ճանապարից շեղվողը չէ։ Խոսքը մասնավորապես ադրբեջանական տիրապետության տակ անցած տարածքներում մնացած հայկական մշակութային ժառանգության այսպես կոչված աղվանացման ծրագրերի մասին է, որի համաձայն հայկական մշակութային կոթողների վրայից փորձելու են մաքրել հայերեն արձանագրությունները։ Մշակութային ցեղասպանություն, այսպես է բնութագրում այդ ծրագրերը Դավիթ Բաբայանը։ Ընդհանրապես մշակութային ցեղասպանությունը տարբեր եղանակներով է իրականացվում։ Մեկը բարբարոսություն, պարզապես նախնադարյան ոչնչացում է մեր կոթողները, եկեղեցիները, գերեզմանաքարերը, ցանկացած այլ մշակութային կոթող։ Երկրորդը փորձ է կատարվում, այսպես հայազրկի այդ մշակութային կոթողները, սա էլ է ցեղասպանություն, այսինքն ինչ որ աղվանական, չգիտեմ, այդ թեզն ենք ցել մեջը, հաշվի առնելով, որ իհարկե սա անհետեցություն է, դա կատարվում է այն դեպքում, երբ օնակ պարզապես չեն կարողանում քանդել այդ եկեղեցիները, ասենք դա դիվանքը, չեն կարողանում ոչնչացնել, եթե իրենցով լիներ վաղուց կոչնչացնեին։ Մինչ մենք զրուցում ենք Դավիթ Բաբայանի հետ, ակադեմիայի դահլիճում նախարարին են սպասում։ Նրանց գրահակիչ պատմությունը, ինչպիսի գործիչներ են տվել նույն Ադրբեջանի, ինչպես պատմության մեջ, ովքեր ազգությամբ պատկանում են այդ ազգերի, քրդերը եւ թաթերը մի այլ քաղաքականություն են ընդգրկել, որթեգրել։ Նրանք փաստորեն ընդհանուր առմամբ ասիմիլացվել են, բայց փոխարենը կարելի ասել հասել են իշխանության ամենաբարձր բարձունքների։ Այս է նրանց յուրահատկությունը։ Ահա այն գրքերը, որոնք նախարարը բերել է իր հետ, դրանք ռուսերեն են եւ անգլերեն։ Շուտով ամբողջական տպականակով կհրատարակվեն եւ հասկանալի է կուղարկվեն նաեւ ակադեմիա։ Վերաբերում են ադրբեջանական էթնոազգային քաղաքականությանը եւ մասնավորապես Արցախի նկատմամբ վարվող քաղաքականությանը։ Ընդհանրապես ադրբեջանագիտությունը պետք է լինի կարևորագույն ուղղություններից մեկը, որովհետեւ մենք ի վերջո այդ երկրի հետ ստիպված ունենք յուրահատուկ հարաբերություններ։ Դրա համար պետք է լավ ուսումնասիրենք իրենք հայագիտությունը դարձրել իրենց ռազմավարական ամենակարևոր ուղղություններից մեկը, ամենակարևոր։ Մենք նույնը պետք է անենք, որպեսզի այդ պոտենցիալը պահենք։ Գիտնականների հարցերը Դավիթ Բաբայանին ևս Արցախի այսօրվա եւ վաղվա մասին են։ Հնարավոր է ինչ որ ժամանակ խոսել Շուշիի եւ Հանդրութի վերադարձի մասին։ Արդյոք դա ուտոպիստական ծրագիր չէ։ Կախված է մեզանից, ինչպես ենք մենք աշխատելու, ինչպես ենք կազմակերպել։ Ես չեմ ուզում երեք գենացների ձևով ասեմ, որ այո, վաղը լինելու է, մյուսով, մենք հավատում ենք, որ լինելու է, բայց որպես այդ մեր հավատքը իրականություն դառնա, պետք է աշխատենք։ Կա ամենակարևոր, մենք երբեք չենք հրաժարվելու մեր տարածքներից, սա ամենակարևորն է, մնացածը արդեն մեր աշխատանքի աշխարհական կոնյուկտուրայի տարբեր այլ այսպես զարգացումների հետևանք է։ Հնարավոր է ինչ-որ ժամանակ, ինչ-որ համաձայնագրերի կամ փաստաթղթերի հետևանքով Արցախը դիտարկվի որպես ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս։ Դա մեզ համար անընդունելի է բացարձակապես։ Եվ այստեղ 100% կախված է մեզանից։ Իսկապես, ժողովուրդը, մեր բոլոր խնդիրները, գիտեք, և լուծումը, և չլուծումը կախված է մեզանից։
Հիմա եթե մի հասարակություն, օրինակ, ամուր կանգնած է դիրքերում, ասում է, որ մենք երբեք չենք լինելու Ադրբեջանի կազմ, ինչ պիտի անի աշխարհը, ցեղասպանությունը իրականացնելու մեր դեմ։ Ադրբեջանցի փախստականների հնարավոր վերադարձի մասին ևս 44 օրյա պատերազմից հետո Բաքուն հաճախ է խոսում։ Ինչպիսի հեռանկար է դա Արցախի համար։ Բնական է, որպես սկզբունք փախստականների վերադարձին չեն կարող դեմ լինենք, բայց դա կարող է տեղի ունենալ միայն երկու դեպքում։ Երբ որ նախ եւ առաջ բոլոր քաղաքական հարցերը լուծվեն, իսկ քաղաքական հարցերի լուծումը մենք պատկերացնում ենք Արցախի հանրապետության ճանաչումը առաջին հերթին Ադրբեջանի կողմից։ Եվ երկրորդը, եթե միակողմանի չպետք է դա լինի, հայերը պետք է հնարություն ունենան վերադառնալ Բաքու, Կանձակ եւ այլը, եթե դա տեղի չի ունենում, նրանք էլ չեն կարող գալ։ Արդյոք ադրբեջանական հասարակությունը պատրաստ է հաշտեցման, Դավիթ Բաբայանը համոզված է ոչ, ապացույցը թե մշակութային սպանդն է, թե Բաքվից պարբերաբար հնչող ագրեսիվ հայտարարությունները, թե Կրկին պարբերաբար հնչող կրակահերթերը հայկական բնակավայրերի ուղղությամբ։ Կարևորը, որ կանգնած ենք եւ չենք կոտրվելու իսկապես, մնացածը ժամանակը ցույց կտա, շատ պետք է լինենք այսպես ծանրակշիր, իսկապես պրոֆեսիոնալ եւ հարենասեր մոտեցում ցուցաբերենք։ Դա որ անենք, ամեն ինչ նորմալ է լինելու։ Լիանա Ռաֆայելյան, Ռազմիկ Տիգրանյան, Հորիզոն։ Պետական Եկամուտների կոմիտեն ազդարարել է նոր չափանիշներով մաքսային ծառայողներ պատրաստելու դասընթացների մասին։ Կոմիտեի նախաձեռնությամբ մեկնարկել են իրազեկման միջոցառումները, այդ թվում բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Մանրամասները տեսանյութում։ Պետական Եկամուտների կոմիտեն ազդարարել է նոր չափանիշներով մաքսային ծառայողներ պատրաստելու աննախադեպ դասընթացների մասին։ Կոմիտեի նախաձեռնությամբ մեկնարկել են իրազեկման միջոցառումներ, այդ թվում բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Առաջին հանդիպումը Հայաստանի Պետական Տնտեսագիտական համալսարանում էր մագիստրոսական կրթական աստիճանի ուսանողների և բուհի շրջանավարտների հետ։ Կրթօջախում հյուրընկալվել էին Պետական Եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Շուշանիկ Ներսիսյանը և մաքսային երիտասարդ ծառայողներ։ Պեկնախագահի տեղակալ Շուշանիկ Ներսիսյանը և համալսանի ռեկտոր Դիանա Գալոյանը կարևորել են նախաձեռնությունը, ընդգծելով գործընթացին ուսանողների ակտիվ մասնակցության անհրաժեշտությունը։ Կոմիտեի նախագահի տեղակալը ներկայացրել է մաքսային ծառայությունում մեկնարկած բարեփոխումները, որոնց շրջանակում էլ արմատապես փոխվում է համակարգ ընդունվելու ընթացակարգը։ Հանդիպմանը ներկայացվել է դասընթացի ընդունելության կարգ ժամկետները։ Շուշանիկ Ներսիսյանը տեղեկացրել է, որ դասընթացը հաջողությամբ ավարտածները կստանան հավաստագիր և աշխատանքի առաջարկի հնարավորություն մաքսային ծառայության տարբեր պաշտոններում։ Հաջորդ հանդիպումը Երևանի Պետական համալսարանում էր։ Մայր բուհի ղեկավարության համար ՊԵԿ-ի առաջարկը սպասված էր։ Ուսանողից մասնակետ դառնալու իրական հնարավորությունն աշխատանքի մեծ դաշտ է բացում մագիստրոսի աստիճան ստացող ուսանողների և շրջանավարտների համար։ Հանդիպման ընթացքում ուսանողներն անմիջապես մաքսային ոլորտի պատասխանատուներից և մասնագետներից ստացան հետաքրքրող հարցերի պատասխանը մաքսային ծառայողի աշխատանքի նախատեսվող դասընթացի տևողության մասնակցության վերաբերյալ։ Ըստ ՊԵԿ նախագահի տեղակալ Շուշանիկ Ներսիսյանի, ընդունելության համար արդեն դիմել է 800-ից ավելի մասնակից։ Պետական Եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալը հորդորեց հետաքրքրվածներին անպայման դիմել, փորձել ուժերը մաքսային համակարգում, ձեռք բերելով նոր մասնակիտություն մրցակցային աշխատավարձով։ Բուհերում հանդիպումների ընթացքում ցուցադրվել են նաև Պետական Եկամուտների կոմիտեի պատրաստած տեսահոլովակները, որտեղ նույնպես մանրամասները ներկայացված մաքսային ծառայողի պատրաստման դասընթացի վերաբերյալ։ Միացյալ Նահանգներն ու Արևմտյան այլ երկրները հայտարարել են, որ Ռուսաստանը աննախադեպ մեծ թվով զորքեր է կուտակել Ուկրաինայի սահմաններին և ցանկացած պահի կարող է ներխուժել։ Մոսկվան պնդում է, որ Ուկրաինա ռազմական ներխուժման պլաններ չունի և ռուսական զորքերի տեղաշարժը իր տարածքում չպետք է անհանգստացնի որևէ մեկին։
Միացյալ Նահանգները կարծում է, որ Ռուսաստանը բավականաչափ ուժեր է կենտրոնացրել Ուկրաինայի դեմ ռազմական գործողություններ իրականացնելու համար եւ այն կարող է սկսվել ցանկացած պահի։ ԱՄՆ ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը առանց հետախուզական տվյալներ բացահայտելու հայտարարել է, որ հարցակումը կարող է սկսվել միջև Պեկինում ընթացող օլիմպիական խաղերի ավարտը։ Մենք մի փուլում ենք, երբ ներխուժումը կարող է սկսվել ցանկացած պահի, եթե Վլադիմիր Պուտինը որոշի դա հրամայել։ Ես չեմ հրապարակի մեր հետախուզության մանրամասն տվյալները, բայց ուզում եմ պարզասել. Այն կարող է սկսվել օլիմպիական խաղերի ժամանակ, չնայած բազմաթիվ ենթադրությունների, որ դա տեղի կունենա միայն օլիմպիական խաղերից հետո։ ԱՄՆ ազգային անվտանգության հարցերով խորհրդականը նշել է, որ Վաշինգտոնը պատրաստ է ցանկացած սցենարի։ Սալիվանը միևնույն ժամանակ ընդգծել է, որ Եվրոպայում ամերիկացի զինվորականները չեն մասնակցի Ուկրաինայում ռազմական գործողություններին։ Նա նաև կոչ արել ԱՄՆ քաղաքացիներին լքել Ուկրաինան առաջիկա 48 ժամվա ընթացքում, նշելով, որ Վաշինգտոնը շարունակում է կրճատել Կիևում իր դիվանագիտական առաքելության աշխատակիցների թիվը։ Այս հայտարարություններին արձագանքել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Սպիտակ տան հիստերիան առավել քան երբևէ ցուցադրական է։ Անգլոսաքսոններին պատերազմ է պետք ցանկացած գնով։ Սադրանքները, ապատեղեկատվությունն ու սպառնալիքները սեփական խնդիրները լուծելու սիրելի մեթոդ են։ Սախարովան նաև նշել է, որ ամերիկյան ռազմաքաղաքական մեքենան պատրաստ է նորից անցնել մարդկանց կյանքերի վրայով։ Ուկրաինա Ռուսաստանի հնարավոր ներխուժման ժամկետների մասին գրել է նաև Պոլիտիկոն։ Պարբերականը հղում անելով սեփական աղբյուրներին գրում է, որ Բայդենը կարծում է, որ Ռուսաստանը Ուկրաինայի վրա կհարձակվի փետրվարի 16-ին։ Այս ընթացքում ավելի քան 15 երկրներ, այդ թվում Մեծ Բրիտանիան, Կանադան, Ճապոնիան, Ավստրալիան, Իտալիան իրենց քաղաքացիներին կոչ են արել հեռանալ Ուկրաինայից, որքան հնարավոր է շուտ։ Այս ամենի ֆոնին այսօր նախատեսվում է Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի նախագահներ Ջո Բայդենի եւ Վլադիմիր Պուտինի հեռախոսազրույցը։ Ըստ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովի, երկու երկրների առաջնորդների զրույցը տեղի է ունենալու Վաշինգտոնի նախաձեռնությամբ։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Կորոնավիրուսային պանդեմիայի սուրբ փուլը կարող է ավարտվել արդեն այս տարի, եթե մինչև տարվա կեսը հաջողվի պատվաստել յուրաքանչյուր երկրի բնակչության 70%-ին։ Այս մասին հայտարարել է առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրենը։ Թեդրոս Գեբրեյեսուսի խոսքով չպետք է ենթադրել, որ օմիկրոնը վերջին շտամն է կամ որ համաճարակը մոտենում է ավարտին։ Նրա կարծիքով համաշխարհային մասշտաբով կան իդեալական պայմաններ նոր շտամների առաջացման համար։ Գեբրեյեսուսը կրկին անդրադարձել է աշխարհում պատվաստանյութերի անհավասար բաշխմանը, շեշտելով, որ Աֆրիկայի բնակչության 84%-ը նույնիսկ չի ստացել պատվաստանյութի առաջին չափաբաժինը։ Հայաստանում երեկ կատարվել է 7249 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2402 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 38.5%-ը։ Կա 4610 առողջացած, ազգագրվել է 14 մահվան դեպք, որից երկուսը այլ հիվանդության պատճառով։ Փաստացի բուժում է ստանում 24807 մարդ։ Երևանի Հրաչյա Ղափլանյանի անվան դրամատիկական թատրոնում այսօր տեղի է ունեցել Հայաստանի վաստակավոր արտիստ Ռուբեն Կարապետյանի վերջին հրաժեշտի արարողությունը։ 74-ամյա դերասանի մահվան պատճառը դարձել կորոնավիրուսը։ Ռուբեն Կարապետյանը ծնվել է 1947 թվականի հոկտեմբերի 24-ին Երևանում։ 1970 թվականին ավարտել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական ֆակուլտետը, Զավեն Տատինցյանի արվեստանոցը։ 1972 թվականից աշխատել է Երևանի Հրաչյա Ղափլանյանի անվան պետական դրամատիկական թատրոնում, խաղացել է Մորանալ, Հերոստրատին, Չաո, Ցիլինդր, Ռոմեո և Ջուլիետ, Համլետ, Հիսուս Նազովրեցին և նրա երկրորդ աշակերտը, Մակբեթ և այլ ներկայացումներում։ Նկարահանվել է Սպիտակ ափեր, Սպիտակ գիշեր Կույր առաքյալի համար, Ձայն բարբարո, Գագաթ ֆիլմերում։ 2004 թվականի Ռուբեն Կարապետյանը արժանացել է Հայաստանի վաստակավոր արտիստի կոչմանը Պետրոս Ադամյան մրցանակին, իսկ 2007 և 2011 թվականներին նաև ոսկե մեդալների։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ են Ամբերտ Բարթր Լեռնային Օթրևութ Հաբանական կայանից Ամբերտ ամրոց և Քարիլիչ տանող ավտոճանապարհները։ Վարդենյաց Լեռնանցքը դժվարանցանելի է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, փակ կցորսիչով բեռնատարների համար։ Սարավան Սարալանչ, Սիսիան Զանգեր ավտոճանապարհներին և Ստեփանավանի ոլորաններում տեղտեղ առկա է մերկասառույց։ Ստեփան Ծմինդա Լարս ճանապարհը բաց է բոլոր տրանսպորտային միջոցների համար։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 20-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.